չգնամերդուն գալի, կայանը արդեն անունով գիտեք, հա, անունով գիտեք, գայանին, բայց դեմքով չեք տեսը, իմա զանգեց, ասում է գալիս եմ նոս կոխեն ձրը, միջև տեղ խասում, ականի ուք են գիեզ գայան աննան, անու գոտա, իրեք, չորս, այս պուջուրն է իմ գրկի ծամպակա, սերեխեք, ամպակաս, բարև ձեզ անոտոտ, բայց հենց ընդրեց աննայի, որ նա ձայն էրելուս մեմ, մի անգամից հարգում եմ։ Հա, այսօր իմ ալիքում ծնունդ ունենք, երեխեք ճան, իմ հետևորդուհում, աղջկա ծնունդ է լիլիային։ Լիլիա ճան, ծնունդը ծրտան շնորավորում եմ։ Այո, ուսման մեջ հաջողություն, նամա պապային միշտ երջանկացնես քո հաջողություններով, այսօր հետևորդուս աղջկացնումնա։ Շնորավոր Լիլիա ճան, Լիլիա։ Այո։ Շնորավորում ենք, ցանկանում ենք առողջություն, երջանկություն, ամենալավ բաներ ազիշ ճան քեզ, հլավնին առողջ լինես, մնացած ամեն ինչը իր հետևից կլինի, առողջ լինես, մամային պապայի գլխից անպակաս լինես, միշտ քո հաջողությունը ուրախացնես, մամայի պապայի նոր կյանք ես մտնում, նոր փուլ, ամեն տարի այսպես կամաց մեծանում ես, ամեն ինչ փոխվում է, հա, իսկ քո կյանքում թող լինեն միայն կանաչ ճանապարհներ, ուր գնաս ամեն ինչ ստացվի, ինչ ընդհանրապես խնդիրներ չհանդիպես, միշտ երջանիկ լինես, որպեսզի մաման պապատ էլ քո երջանկությունով իրանք էլ ուրախանան, երջանկանան քեզանով, իմ հետևորդուհի հետ WhatsApp-ով կապ ունեմ, ես Աննային տեսել եմ, Աննային ճանաչում եմ, Աննա ջան, աշկդ լուս լինի, քո հրաշքը քո գանձը ծնվել է, շնորհավորում եմ քեզ, ճաներիկին բերեցի դասի, հիմա երկու ժամ ունենք, գնում ենք մանգալում, խանութ եմ գնում, անոտոտային ուզում եմ նվեր վերցնեմ, պետքա նվեր առնեմ, դեն իհարկե դուք էլ ինձ հետ, երկու ժամվա մեջ ինձ հիմա կհասցնեմ ինչ-որ մի գեղեցիկ բան ընտրեմ, քամիացուտ է, բայց գնում ենք. Երեխեք ճան, եկել եմ Շուշեղենի խանութ, ինչ-որ մի գեղեցիկ բան ուզում եմ վերցնել, և տեսնենք ինչ կնտրեմ, խնտրեմ, մենից շատ գեղեցիկ ա, սիրոն, տորթերի համար ա հարմար, շատ սիրոն ա, տակ երեխեք ճան, հիմա Նիժնի ռինգում եմ, գրիչ առա Էրիկի, Սուսանաս գրել էր Աննա ջան վերցրում այն տեսագրիչ, որ գրում ես, հետո կարաս ճնջես ու նորից գրես, միատես գեղեցկությանը նայք, վերցրեցի գրիչը գտա, և մաչոլի երկո, 60 ռուբլի մի հատիկը, տարբեր գների կար, ես մի քիչ թանգոտը վերցրի, որ մի գուցե ավելի լավը լինի, այդպես, հիմա գնում ենք նվերը ընտրեմ, կամ Շուշեղեն եմ ուզում վերցնեմ, կամ հագուստ, ուղղակի մի փոքր հագուստի համար կասկածում եմ, էլի մեծ ու փոքր չլինի, տեսնենք ինչ կընտրեմ, ունե բնականաբար ձեզ էլ ցույց կտամ, գնացինք, տեսնենք ուր են գնում, ինչ են կանում, գալի տալում են, ասում են եկեք գնացինք, ես մտոցի ճոքոցով, ինչիսով վախեցա, հայա ճան, այսա գալիս եմ, նայք երեխեք ճան, Էրիկիս ճաշակով ինչեր են վերսի անոտոտային, մարոժնու ամաններ ասնայք, 6 հատ, Էրիկին ասնեմ, ես եվ մենակ գնացի, ոչ մի բան չկարողաց հակտնեմ, հետո եկա Էրիկին վերցրեցինք, մտանք Շուշեղենի խանութ, ասմա մամա այ այդը խաչում, ես առ իրա ճաշակնը, դե բնականաբար 3 հատը շատ քիչ ա նվերի, աջան, ես վերցրել եմ 2 կոմպլեկտ, որպիսի 6 հատ լինի, հա, կոմպլեկտ լինի, դե թող բալես, թող գջարդես, իդե պանոտոտայի դուրես շատ եկավ, խնդրեմ, սիրունա, հա, Արսեն,
Աղջիկները, սերեկվա վլոգը եթե տեսել եք, Անոտոտան մեր տուն է եկել, Անոտոտան, Աննայի մաման, Աննան դե քորս կիննա, մի խոսքով Աննայի համար շալվար էր նվեր բերել, եւ Աննան հակավ է շալվարը իրեն շատ մեծ էր, շատ։ Պատկերացեք, եթե իմ հակը լինում, Աննայի հակը ընդհանրապես չէր լինի։ Հիմա ես կհակնեմ, կտեսնեք։ Մի խոսքով Անոտոտան ասավ Աննա ջան, հակի տեսնեմ քո հակը կլինի, թե չէ, հակա իմ հակը եղավ։ Եվ ասես բարով, Մաշես ասի շնորհակալ եմ շատ, շատ, հիմա այսա կհակնեմ, երեխեք ջան, կտեսնեք, ինձ սիրունա նստում, շատ շուտով զգեստապահարանս պետք է փոխեմ, ամեն ինչ նորովի սարքեմ, նոր, ոնց ասեմ, դասական ոճով, որովհետև չգիտեմ ինչի, սկսել են ինձ այս ոճերը դուր գալ, ասեմ մի խոսքով հիմա կփորձենք, որ մեկի հետ է սիրուն նայվում. Այդ մոմչի գալիս ես փչես, մոմչի գալիս ես փչես, մոմչի, մոմչի, այդ մոմչի գալիս ա լուսանջատում, չի թողնում մարդ, մի բան նկարի, մի բան նկարի, չի թողում մարդ, մի բան նկարի, մրոտիկս, ուտի, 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 ռոբոտ, ռոբոտա, ախվո, вот так, девочка. Ясно. Молодец. Мама. Шат сируна. Да. Да. Арсалусвари. Арсен лалусвари. Ну, երեխեքս ծաղիկս թորմշելա, բայց ինչի? Մի տեսակ. А, չէ, նորա դուրս եկե, ես գիտեմ արդեն։ Բայց մի անգամ կորցել եմ ես տեսակ մեծ ծաղիկ։ Ու հիմա մտածեցի էլի թորմշելա, բայց չէ, լավնա։ Դուրս եկե, սենց նոր դեռ չի հասրե բացվի։ Մտածի հողն է չոր, բայց չէ, հողը լավ թացա։ Խնդրեմ երեխեք ջան, տեսեք ինձ սիրունա։ Նոր փափուկ ճաշակով ամենակարևորը տակ։ Ես վերևի հետ շատ ասազում, հիմա երկրորդը փորձեմ, որտեղ ես վերևը դապաշտում։ Ես նույնպես շատ ասազում։ Կամաս կամանց այսպես զգեստապահարանս փոխում եմ։ Հիմա երրորդ տարբերակ տա։ Խնդրեմ։ Ընդհանրապես չեմ սիրում, որ բերում են ու այսպես սենց կապում են։ Չգիտեմ ինչի, իմ դուրը ընդհանրապես չի գալի ես։ Կապած տարբերակ, ավելի լավ ասենց, կամ ասենք այս հատվածը շալվայի ներսում լինի, քան սենց կանստեղ այսենց ինչ-որ բանտիկ կապեն։ Սենց իմ դուր ընդհանրապես չի գալի ու չեմ էլ անում, կամ սենց ազատ ու շատ սիրուն այս ձև, հա, կամ էլ պետքա դնենք սենց շալվարի տակ, բայց սենց կապած չէ, չեմ սիրում այս տարբերակը։ Երեք հետեր շատ սիրուն սազում է իմ աչքով, հիմա սպասում եմ ձեր մեկնաբանություններին, տեսնեմ դուք ինչ կասեք, որ տարբերակն եք նախընտրում, առաջի, երկրորդ, թե երրորդ։ Հիմա տեսնենք 4-րդ տարբերակը, թե ամենասիրած բլուզը, սենց այս շալվարի հետ ուղակի լրացնում ամեն ինչ։ Իմ դուրը շատ եկավ, այս երկուսը իրար համար են։ Խնդրեմ։ Շատ եկավ։ Ինձ թվում է 4-րդ տարբերակը, այսինքն ես վստահ եմ բոլորդ կընտրեք 4-րդ տարբերակը, բայց ամեն դեպքում ճաշակին ընկեր չկա, ոնց են ասում, ճիշտ են ասում։ Ես էլ ասենք հակուսներ կա շատ գեղեցիկա, բայց ընդհանրապես ես չէի նախընտրի հակնել, բայց այսպես շատ սիրվա, հատկապես սև կոշիկների հետ, կամ հա սև կոշիկների հետ։ Հիմա գնամ արագ բերելի սարքեմ, որովհետև Գյորգին աշխատանքի է վաղը։ Միա դուք մեկտաբանություն եմ գրեք, մինչև ես մտածեմ ինչ եմ։ Երեխեք ջան, տեսող խառատեմանում սոխը բիբարը, լոլիկը լավ ժայթ եմ արել, ավելացրեցի տոմատի մածուկ, կոլորակ եմ պատրաստում։ Խնդրեմ երեխեք ջան, կոլորակը պատրաստ է, այսպես համով, ոտով, վերմիշելի փլավի հետ շատ լավ կարող է համտեսել ամուսինս։ Գնացինք, գնամ Արսենին քնացնեմ։ Երեխեք ջան, ժամը արդեն 9-ը զգես է եւ վերջին մեկ բաժակ, մեկ գավաթ սուրճ ճախնում եմ ձեզ հետ։ Մոնտաժ ունի։ Մոնտաժ, այո, պետքա
Անունն է մոռացա, շախմատս մոնտաժեմ Համի Աշխարյան։ Նկարահանած կա, բայց պետք է մոնտաժեմ։ Աչքերը սարուն է լցվել։ Ուզում եմ, որ աչքերս կամ անց փակում, բայց ամեն դեպքում ի՞նչ անենք։ Օգնի, բայց Աննա ջան, է դու երբ ես երգի անում, ասում այդ է քո գնգազեն ենք անկախ ծրա, լավ է երգում գասիր մի փոքր երգի։ Դեն օրը մի պա երեկ էր երգը մեր։ Ո՞ր դեր։ Եսի՞, քեզ տեսնում է, ո՞նց ենք ես տեսնում, ես այդքան ուշադիր մոնտաժ եմ անում, որ ոչ մի տեղ չերևաս, ու քեզ տեսնում են կադրերը։ Մեկա, ինչ։ Կոֆեի ժամ ա, տղես նայք, նայք, եկա, երկը քնել ա Երիկը քնածա։ Արի, արի մամայի մոտ, արի բոլես։ Մամարյան ուրա տատի մոտը։ Այն մամայի մոտ։ Հա, Երիկը քնել ա, ասում Երիկը քնել ա։ Հա։ Հա։ Տոքո, բոլես կոֆե տոքո, ուի, ուի, ուի։ Տոքո, ոնց ես չսաս։ Next, ու գմա։ Ահա, ռաբոստը նա երեցի ու բրաժ դինի քեշկե։ Հա, որի մանան դիոյ։ Ոյ, նեգոնս այդ ճղանյան։ Չի կարելի տենց ճղանյանը, բա որ մաման ճղանյացավ։ Մրութ։ Մարիանը մի հատ այդ ուրի վետ արա այդ է որդներ, ասեմ այդ պաչմաս մենք ես։ Նիետ, այս որ չյուզը ոչ մի բան անի Մարիան, նիետ։ Նայք ոնց աջղանյանում, նայք Շիշի դերում։ Իմ սիրոզնի տղա ես։ Գյորգի նայի, լաշկի էի նայ, ոնց ա սենց հան, Գյորգի Անու կատը կոպե չեր խմում, Աննա Չայ չի ուզում խմի։ Չի կարելի ասեն։ Որ չտանք չի ուզի, պետք է ձեն հանենք, չէ՞ որ ուզի։ Ջան, ի՞նչ ես ուզում, Էրիկը քնած ա։ Հարսիկ հետևից քնած, քնա։ Իմ մամա, ասում ա, իմ մամա։ Դուռներ ցենց պետք անես բացի, որ շրխկած դնա, ցենց պատերով տա դռները։ Կամ եթե ասեն գալիս ա տեսնա լոգասենյակի կամ տուալետի դուռը կիսա բացա, փակման նոր մտնում ա կուխնյա։ Կուխնյանն է հետևից ափակ, իր այդպես պետք է բաց դառնես չփուն։ Այդպես է, կոլոլակ էփեցի պատրաստեցի, փլավետ էսպես պատլիվ կա, հա։ Գյուրգին կտանի քուց, էս պիտի վեպոտ ընքան դժվար գործը։ Ինչ էփես այսօր, որ պիտի դարվի։ Հիմա ու մամուսիները գործին, իրանք ինձ կհասկանան, որ ամեն օր ինչ-որ մի բան պետք է էփեն։ Բայց լավ է, Գյուրգին ամեն օր մակարոն էլ դնես, չի ասի ինչի դրեցիր։ Այսօր տղես 2-5 ա ստացել, մեկը նկարչությունից, մյուսը կարծեմ մայրենից կամ մաթեմատիկայից։ Երեխիկ, բայց այսօր ինչ եկավ գլխիս։ Ուրեմն ես քանի օր դասի եմ գնում, մի հատ դեպքին կա նստած, ես մտածի հայը։ Ու հետո այդ կնիկում հետ խոսում էր, ռուսերեն էր խոսում, ես իմ մեջ տալի առնում եմ, որ ես կնիկա հայախի ա ռուսերեն խոսում, ասենք կողքը ռուս չկա, բան չկա, էլի կարար մի երկու բան հայերեն խոսա, ես հեռախոսով հայերեն խոսում եմ, էլի որ հայ ենք, շփվեք։ Հետո այսօր ես արդեն 5-րդ դասն էր կարծեմ, չէ՞ այսօր մեր եթե 6-րդ։ Մեր 6-րդ դասն էր։ Այդ միջանցքում ես ու այդ կինն ենք մենակ նստած։ Մի հատ ռուս երեխա եկավ, ասենց ասա հաջողություն ձեզ ռուսերը։ Պասեք Աննային ճանապարհեմ ու միտքը շարունակեմ։ Ես էլ ասի սպասեք, խոսքցեմ, որ խոսամ հետը։ Մեկը ասի, ի՞նչ դաստիարակված երեխեք են, մեկը ասա։ Я по-армянски не знаю. Не понимаю. Ой, ասի, извините, армянка, а нет. Ой, ասի, извините. Ասած, ի՞նչ, ի՞նչ մի անուն տվեց երեխեք։ Սիրիական չէ, ինչական ասես, մի խոսքով։ Հարցները հայ են։ Ասեմ, բա ընդհանրապես չեք հասկանում հայերեն, ասում ա չէ, մենք սաղս ընտանիքով ռուսերեն ենք խոսում։ Մի խոսքով երեխեք ջան, իմացա այլ ազգի կինը, ես ինքս ինձ ոնց են ասում փուշուց հետ քաշեցի։ Ասի այ մարդ, ի՞նչ գործն ես ես կնգայտի, եթե դու իր լեզուն չես հասկանում ինքը քու։ Բայց իր ամուսինը հայ էր, ասեց հարցս հայա։
Այդպես խոսացինք երկար բարակ, կարելի ասել 30 րոպե խոսում էինք։ Հետո այդպես ես մտածում էի հայհայինք, որովհետև գիտեք երբեք, եթե անթադ գնում գալիս ես, տեսնում ես, բնականաբար պետք է բարև ես շփվես, խոսաս, ես սիրում եմ շփումը, հա, ովես խմեմ երեխեք ջան ու դա դա չի եկի համարականի երգեմ սխալը ես ուղարկի չեմ կերգել, եթե եմ կերգել, մանը կա խամոս պտի գնա, եթե համարը չես ուղարկի այն պիլոսյան գնաց երեխեք ջան, գնացի ձեզ հիանալի օրեն մաղթում. Երևի թե վաղը չգիտեմ կլինի չի լինի վլոգ, ամսի 23-ին հաստատ վլոգ չի լինի, ամսի 24-ին կամ 25-ին կհանդիպենք սիրելիներս, մնացեք խաղաղությամբ, վաղը չգիտեմ, ինձ թվում է վլոգ կլինի, չեմ կարող ասեմ կլինի չի լինի, որտեղ կախված է իմ տրամադրությունից, օրը բացվում է, եթե ես կամերան ձեռքս առա, այդ օրը վլոգ կլինի, եթե չառա, այդ օրը սպանեք, մորթեք, սենց կախահանեք, ինձ վլոգ չեմ նկարելու, տրամադրություն սել է, կալից պետք է ինչ-որ ուղեղումս մի բան աշխատի, որ ես կարողանամ գործ անել։ Օրա լինում ուղղակի ոչինչ չես ուզում անես, պարկես քնես, կամ ասեն ու քեզ անով ընտանիքովդ, ուրիշ ոչինչ չես ուզում անես, բայց ամեն դեպքում ես գիտակցում եմ, որ մեծ ընտանիք ենք, որ պետք է պարտադիր կան, շփվենք, խոսենք, ասենք, իսվենք, ինչ-որ թեմաներ քննարկենք, այդ ես պատճառով տղես հիմա լացում է, ես գնացի, ձեզ բարի գիշեր, Անուշքուն, քաղցել երազներ, իսկ մենք կհանդիպենք կամ վաղը, կամ ամսի 25-ին, 24-ին, միջնով հանդիպում սիրելիներս,